Վալզա, սիրելի հետևորդներ, ինչպիսին մեր մտքերն են, այդպիսին մեր կյանքն է։ Այսինքն մեր կյանքը մենք ենք դասավորում մեր մտքերով։ Եթե մեր մտքերը լավն են, բարի են, մեր կյանքը նորմալ է։ Իսկ եթե մեր մտքերը չար են եւ կեղտոտ, մենք միշտ կլինենք անհաջողությունների, փորձությունների, դժբախտությունների մեջ։ Դժոխքում, կարճ եւ կոնկրետ։ Դրա համար խուսափեք միշտ չար բացասական մտքերից, զգացմունքներից, էլ չեմ ասում գործերից չար։ Մի կռվեք ձեր մտքերի հետ, մի մանրացրեք նրանց մտածելով, թե դուք կարող եք մարսել դրանք, չեք կարող մարսել։ Սովորեք աղոթել, վստահել Աստծուն ձեր ամեն ինչը, աշխատեք ինչքան հնարավոր է լինել բարի, որովհետև բարի զգացմունքները եւ բարի մտքերը բուժում են բոլոր հիվանդությունները։ Վստահեք Աստծուն, աղոթեք եւ ձեր կյանքը կփոխվի։ Աստված ձեզ օգնական եւ պահապան լինի։